մեր Հայաստանը գտնվում է մի հետաքրքիր իրավիճակում հիմա։ Մի ջրբաժանի առաջ է։ Ու այդ ջրբաժանի հենց ամենակենտրոնում Մեղրի համայնքն է։ Ինչ ջրբաժան է դա։ Մենք պետք է որոշենք, մենք ինչ ապագա ենք ուզում մեր երկրում ունենալ։ Մենք ուզում ենք մեր երկրում ունենանք հավասարակշիռ լուրջ ղեկավար, թե ունենանք մարդ, ով ամեն օր մի նոր հետաքրքիր նյութով համաշխարհային մամուլին մեր վրա, չեմ ուզում ասեմ ծիծաղելու, բայց զարմանալու առիթ է տալիս։ Տեսեք ինչ են անում մեր հարևանները։ Թուրքերը ինչ են անում։ Թուրքերը զարգացնում են իրենց նավատորմը, տեխնիկա են զարգացնում, ճանապարհ են բացում դեպի Չինաստան։ Ադրբեջանցիները ինչ են անում։ Կապվում են Թուրքիայի հետ, ճանապարհ են ուզում, զարգացնում են իրենց տնտեսությունը, ռազմական ուժն են զարգացնում, Կասպյան ծովով նավահանգիստներ են կառուցում։ Ինչ ենք անում մենք։ Մենք կուկուրուզ ենք ուտում։ Մտնում ենք մետրո, երեխեքի հետ իրար քաշքշում ենք, կռիվ ենք անում սաղ օրը։ Ինչ ենք անում, էլի, այս լուրջ աշխարհի այս փոփոխությունների ֆոնին։ Իսկ այն ինչ որ մենք տեսնում ենք, այն ինչ որ կամերայի դեմն է, դրանից 8 անգամ ավելի բարդ հետևն է։ Մեջից ճանաչելով պետական ապարատը կարամ ասեմ, որ կամերայի դեմը հլա ամենավախենալու բաները չի տեղի ունենում։ Այնտեղ ավելի վախենալու բաներ ա։ Իրանք մասնագետ չեն, իրանք ընկել են այդտեղ, բայց չգիտեն ոնց կառավարեն, հարգելի հայրենակիցներ։ Մենք պետք է հասկանանք, որ տարածաշրջանի բոլոր երկրները զարգանում են, մենք պետք է համեմատվենք տարածաշրջանի երկրների հետ։ Մենք չպետք է համեմատվենք մեր անցյալի հետ, 15 տարի առաջվա անցյալի հետ։ Դա է մեր ճանապարհը։ Համեմատենք Վրաստանի հետ, որը մեզ շատ առաջ է անցել մեզանից։ Ոչ թե մեր անցյալով մեր ժողովրդին վախեցնեն։